Դոն Ժուան Ավիասելյավի «Մենք ենք մեր ստերը» և «Մորաքույրը Փարիզից» ներկայացումները արդեն երրորդ տարին է մայրաքաղաքում լեբլեցուն դահլիճներ են հավաքում։ Կանանց միջազգային օրվա առիթով Ալավերդիները հնարավորություն ունեցան դիտելու Դոն Ժուան Ավիա ներկայացումը, իսկ ամանորի կապակցությամբ արդեն Մորաքույրը Փարիզից ներկայացումներ Ալավերդում։ Ներկայացումը դերասանները խաղացել են աշխարհի տարբեր անկյուններում ու ամենուր արժանացել բարձր ծափահարությունների։ Ընդհանրապես այս ներկայացումը, ասեմ, բազմապատկած 100-ից աղով անցնում էլի։ Հիմա, բայց գիտեք ինչ կա, ամենտեղ մարդիկ տարբեր ձև են ռեակցիա տալի, օրինակ մենք մի անգամ չեմ հիշում, որտեղ խաղացինք, մարդիկ շատ լուրջ լսում էին և իրանք շատ տխուր էին, որ ուզում են գնան երկրից և ոտնկաս հետո ծապ տվեցին։ Մորաքույրը Փարիզից կատակերգությունը ծնվեց 90-ականներին Փարիզում։ Ներկայացման մեջ ռեժիսոր Նարեկ Դուրյանը գրեթե ոչինչ չի փոխել։ Պատճառը մեկն է, ներկայացման թեման միշտ էլ արդիական է։ Ինքը շատ ակտուալ ներկա, ինքը կմնա ու կմնա, որտեվ այդ այնպես ռուսերեն խոսք կա, չէ, նա կնոջ շնորհիվ ամուսնանալ և հակառակ ամուսնու շնորհիվ ամուսնանալ երկրից փախնել և այն, դա այնքան ակտուալնի նյութեր են, որ դրանք 5 տարի հետո էլ հանես մեջտեղ, հետո Սփյուռքայի հայաստանցի կոնֆլիկտը միշտ կա, ռուսախոս աղջիկ հայախոս տղաներ և հակառակը, միշտ կա սուտ ինտելիգենցիա, միշտ կա, դրա համար այստեղ նյութերը այնքան հզոր են, որ նոստալգիա սովետի հանդեպ և այլն, որը այն ու ամենայնիվ լավ բաներ ուներ, այն ու ամենայնիվ պետք անդունենք, դրա համար սա միշտ ակտուալ կմնա, սա չի հնանա։ Ամանորյա տոների կապակցությամբ Մորաքույրը Փարիզից ներկայացումը Վալեքս խմբի ընկերությունների և Ալավերդու քաղաքապետարանի նվերն էր ալավերդցիներին։ Հիմա օրինակ շնորհակալությունը պետք է հայտնել հրավիրողներին ձեր մեզ, որտեվ անտերպրիզային թատրոնը տանելը թանկ հաճույք, էլի դա ամեն մեկը չի կարող, որտեղ բոլորը ինդիվիդումներ են, բոլորը սապետական թատրոն չի, ասես դուք ամսական ստանում եք, հիմա այսօր կսկսում ենք, գնում ենք։ Դերասան Արա Դղտրիկյանը Բոհեմ թատերախմբի ստեղծման ակունքներում է կանգնած, դերասանը հատկապես կարևորում է մարզերում ներկայացումներ խաղալու հանգամանքը։ Շրջաններից գալ Երևանում դիտեն ներկայացումներ ու ես այս փաստը շատ լավ եմ գնահատում, որ հնարավորություն անձեռնվում Երևանից գալ ու շրջաններում խաղալ մեր շրջանների հանդիսատեսի համար, որպեսի մարդիկ տեղյակ լինեն, թե ինչ է կատարվում ընդհանրապես մշակույթում, հայ արվեստում, թատրոնում, լավ կլինի, որ ասենք ֆիլմերի պրեմիերաներ նույնիսկ տեղի ունենան շրջաններում, դե երևի կամաս-կամաս դրան էլ կգանք։ Երկու ժամ տևած կատակերգական ներկայացումը ամբողջ դահլիճում լիաթոք ծիծաղապահովեց, իսկ հանդիպումը ճանաչված դերասանների հետ ավելի քան սպասված էր ալավերդցիների կողմից։ Ցամ տեսնում եք, հիմա կենթանի ձայնը լսեցիք, իրանք լսեցիք, շատ հաճելի, շատ գրագետ էր, շատ ուսուցողական էր, շատ գեղեցիկ էր։ Տոնական ուզում է հաճելի կլներ լիաթոք ծիծաղել, պրոստը դրա համար էլ եկել։ Լսել էի, բայց չէի տեսել։ Շատ լավ ուրախություն պարգևեց, շատ զվարճալի էր, բովանդակալից, շատ դասիարակչական։